Eli viestin eli sammikon. No. Sammikon ja sitten. Hei, vartan jo. Ilan kresi. Vaak jam tol mezi me at. Chans putis. Eli tästä on pitänyt olla aska. Kerkin ako Mä kyllä tämän kai gorzeru. Nik? Mä stasi. Et kerkin adasi. No, mä sitten kerran atoa. Ասանք մետրոյին արդանք ենք ենք ընտանիքի բոլոր ամփաներին իրած գործերով Ռաստամուշկա ելանք, անցանք Ինչի համար որ մարդիկ անցնում են այս պասպորտ կոնտրոլը, վերջերս ստուգում են Զանգում եմ վրա տնեցիկին ասում եմ ամեն ինչ նորմալ է, անցել ենք, նորմալ է, հեսա դուխիների բաժինն է, ձրի դուխի ենք ցանում վրներես, ամեն ինչ նորմալ է, անդիցել ասում եմ, դե լավ է, լավ, բացակ, ինչի համար է, ախվա ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ օրինական է, ինչի համար է, մարդիկ վարդան տենց ասում Գնացինք դուխի ցանում ենք եթե գարդան։ Հասա որ ծրի չենք, չէ՞։ Ցանովներս։ Ենք ծրի։ Դա ինչ քրեոսիա։ Առնում ենք եթե։ Լեվեկատ։ Մի հատ վարդան թերկոտ։ Չէ, ենք են փոխեն մեկը վեկալ, դիտի մատնա հետ կեր կարին։ Հա, ապրում դերցին։ Դե գնանք։ Նստենք մի քիչ։ Հանգստանանք Ես ստարիստում է Ուր ապսել սանեք որ ներդ
Բանակապալի։ Այդքան կոֆե խմենք, մի քիչ հաց ուտենք, չէ՞ վաղը։ Մի 4 ժամ անցանք, գանք, քռնենք Երևան։ Ինչի համար ենք սենց եթե, որովհետև ցերեկով, հա՞։ Ցերեկով թրիշ, Լարնակա, ցերեկով թրիշ Հայաստան, ճիշտ է, Հայաստան հասնում ենք Իլիկոնը։ Ուշ, ժամը 10-ին, բայց ոչ գիշերվա 3-ին, 4-ին։ Համել մաչելի։ Սենց արդեն։ Լավ էլ տաքը, Վարդան ջան։ Քամի, այս տաքը։ Ավտոբուսը գայնաց ա մեր։ Ասանք, նստանք ու գնանց։ Նսապչիք չի գալի։ Թարս երթևեկությունը զարմանալի է, բայց սովորում ես Թարս երթևեկությանը։ Կասեն ռուլը ծախել մի։ Ռուլը աչ պտիլի, երթևեկությունը ծախ։ Բաս, ունենք 4 ժամ Վարդա։ Հանք ծովյատ, ակտիվ հանգիստ ու այլենք։ Եվ կտել եմ ասենք ոնց կտրենք կովի ացրա մենց չի էթում իսիս ենց պրիչից ապվես էր բարդաջան հոպաս սյո ույսև չիստ ասում ասա մեկ գրիչը գրելու մարջ գրիչը մենա գրելու մարջ զարետ կտնելու մարջ Հասես սորը։ Սորի, ամա, սորի։ Կովե խմի ամել դա սորի։ Մի քիչ չմայնացած։ Այդ տենակ ինչ ուտենք Վարդաց։ Wow, Նանք ծինք։ Ապա։ Որիս նույն տեղը նստանք, Վարդան։ Այս նույն տեղը։ Սյո։ Պրագուլկեն Լարնակայում անցավ։ Անցանք թռնենք։ Կիպրոս, արկերեք։ Կիպրոս։ Էն էլի։ Երկու ժամ թռնում ես թե սենի։ Բացի արա։ Our hearts beat to the city streets. We begin to feel the fire.
rise like tall buildings as the chemicals they take us higher. The night's young, it has just begun as she puts her hand in mine. We wanna chase the night. Հայաստանի ռեգիստրացիանը։ Մենք բագաժ չունենք, ռեգիստրացիա էլ օնլայն ենք արել, գնաց չենք կայնում ստեղ։ Միան բագաժ հիմա 7 ժամ կայնես։ Ինչի տա պետք Վարդան բագաժը տանում ես Հայաստան։ Հերջ Վարդան ջան, ստել Ռաստամուշկեն ելանք։ Անցանք, ամեն ինչ լավ էր, սով անցանք, այդանք դուխի ընտրենք։ Ինչ կավարդա, ինչ ես մանգարյան։ Ոկ կնաց, դրա մար պանա վարդա, սկսի է։ Չալ է։ Եդ է սկսի է։ Չարդիր վարդա։ Արոգ եստել է։ Այսա ուշանալու ենք թրիշկից։ Աստեղի մասը գիրե, աստեղի։ Այս աթորը Վարդան քիչ նստի, սա ժամը 10-ն է։ Օրա, այս աթորը պրեզիդենտի աթորից է լավնա։ Դավայթը պերմենա։ Աշատ է։ Նե, բան է։ Հլուխը տիր։ Այդ մազը մի ապտեսի է։ Չի որ աբոտ է։ Ոսո խրոնյա տեղ խասի։ Ա, ախկեշ կս։ Ա, ես ինչ նավ անում։ Տիրը թողեմ անում, տիսի։ Չինացի ես, ինչ ես արես, ինչ մասաժ անում։ Արեստան հետ ներքև մի ուչի, երկրով։ Լարդա գլուխը տրի տնես ներքև։ Ոայ կուտերը թողան։ Yes, has. Me sai mando te cai na. Հաջորդում աշխատակիցներին ասենք Կիպրոսի Так թռնենք. Դեպի հայրենիք. Ես պետանք, ես մոնումենտով իշնենք, ու իտանք Սամայլոտ։ Նստենք ուրիշի տեղ, կնանք կարանք, նստենք ալությունը։ Հադրիք, սարադրիք։ Եսա կգա։ Սպիտակ արջուհին ինչ ճարպիկություն էր արեստեն։ Շուստրեն ու մեր սկանգերը կանգերը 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 կանգերը
դատը։ Մոտմանը ոչ 0 գրադուս է։ Welcome to Yerevan. Գնացի Վարդան։ Կարստուր Վարդան ջան։ Մենք ժամանակ չունենք։ Չայ խմենք ու տնանք ինչ ենք անում։ Հիմա եթանք միատ եկեղեցի մով առենք, որ խաղաղություն են մի աշխարին, առողջություն բոլորին։ Հիմա աղոտք պապայիս համար։ Գետը Վարդան ջան, հերթանք մեր երգիր։ Այն աղջկան չի վերցեցի գետներս։ Դե չեր ուզում։ Ոայ, ես ու աղջկա կապելներս։ Կապելա գալիս է դնե։ Դուր բացեք թո։ Դուր բացել մտավ։ Գետ մենք Գևարդ մոն վառենք։ Եվ պահանջենք վերին ատյաններից խաղաղություն աշխարհին եւ առողջություն բոլորին։
Սրանցից, բայց դա չկա հիմա, ի՞նչ այն, հլը թխի։ Դե մոծա։ Այդ գուն բերի։ Ես, բայց վրեն եսի, ես ինձ եմ խանա խմորը լսած։ Ես։ Ես իշքով սիտակ, ոնց։ Սիտակ սիրուն հայտնեմ որ ակուրատ լինի։ Այ քեզ, ես լավ եմ, վրեն Ահա, բա, հեսա տազեն քպի։ Չո, ի՞նչ կան էլո։ 2600։ Ահա, քուրը ջան։ Տոնենք։ Գնանքով ուտում ա, թե դներս ուտի։ Շատ ունես, Բորկու ջան, եթե ստաս մի պեկ ու ձար կեն անդես, չկա կրավատ։ Հեսա տոնենք։ Կոֆե, կոֆե բեր։ Վարդան ջան, ուրա ֆունով ուտես։ Ես ինձ։ Հա, բամ արդեն գյոզա լուծելիք չի ուտի, ինձ բանկ է նրանը։ Հիմա մենք էլ մի ծերեսին պետք է ունենանք, ի՞նչ է։ Աշխարհի ամենալավ գրտակ քաշողներից ես դու, ո՞նց ես դες կողերը հատուկ քաշում ես նրանայ։ Մարդկա բան անում։ Այդ էլ քունը տանում է, որ քուն։ Ոսը փոխեցի դες ինչ անելու, լա ասելի նման անելու է։ Գնացինք լավ ժողովուրդ ջան, ձեզ հաջողություն։ Հաջողություն։ Լավ է, լավ Սունգը կուտես Վարդան ջան, այսօր։ Վարդան, դա չէ։ Սարի կվեկալ Վարդան ջան։ Ունիվերսալ բագաժնիկ ա ծաղիկ, տորտ, սուպերմարկետ ա դառել։ Հələ քեթի։ Քաջես իշտեմ։ Ես իշտեմ դու կգտնես։ Բարձր։ Բայց ոչ մի հատ նստեմ որ տերեմ ապուսը։ Բարձր։ Այ, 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 այ,
I know what I'm supposed to. Հանջան Վիկտոր ապտենք, ասմ այսո տոնա, մայրության եկ երեկ ուսան տոնա, ես բլուտ հեղ մի ոչ միայք. Տաճարներից, եկեղեցական համալիրներից և ճաշկերույթից, երեխաներից, վերցնեմ ու գնամ Երևան։ Հացինք, դու առակ ասես, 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 դու Հարց է զրույց է։ Չէ, մենակ զրույց է, հարց չեմ տալիլ է, հենց հարց էր տամք փոշմալ ես։ Որ ամուսնանում ես։ Դու ինչ ես խնդում։ Բաժակմ կոֆե խմենք երեխիկ ճան։ Բաժակմ կոֆե խմենք երեխիկ ճան, ես էտամ չէ, թողեք չէ էտամ։ Ծարավ ենք, իջանք պուլպուլակիս ջուր խմելու։ Գնանք էտ շմիածին, մով առենք։ Ինչ ուզում ես արա մեկը, ես երկորը իմ աղջիկ բանա։ Եկեղեցական օրերի հետ նվիրված։
Aşkar mı? Alekan ki kan kapsın tabi. Ooo! Hayır, zaten yaşadım. Ben. Doğru iş var. Çıkartçı, cam patarak çıkartır hemen. Verikusuna cam çıkartır hemen aktarır. Cam çıkartçı. Anaman da yaslanmış. Cam çıkartçı. Rus'un orada basmış. Rus'un orada basmış. Ne olmuş? Ben de rangüstü otan. Erken körüm var karşım. Ardın canı okuracak gıttı ama. Diyan da. Genel zinki.